Ձեզ լսողները հիմա կասեմ, որ ինչպես կարող է բիզնես անել մի մարդ, որը ձեր ասած որակները այո ունի, բայց չգիտի որտեղից սկսի այդ մեկնարկային գումարը որտեղից գտնի։ Ես բիզնեսը սկսել եմ 1000 ամերիկյան դոլար գումարով, գուցե 2000 թվականին 1000 դոլարը մի քիչ արժեք ուներ, բայց բիզնես սկսելու համար թերևս դա այն գումարը չէր, որ կարելի էր ունենալ այնպիսի բիզնես եւ հասնել նրան, ինչը որ Անդրիվան է այսօր հասել, իսկ Անդրիվան այսօր արդեն բրենդ է եւ Անդրիվան բավականին մեծ շուկաներ է ընդլայնել իր բոլոր կազմակերպություններով։ 1000 դոլարը ես նվեր եմ ստացել գործընկերներից արտասահմանյան, ովքեր եկել էին Բալիկից տեսակցության եւ Բալիկս ծնվել էր Չինաստանի եւ Վրաստանի գործընկերներին եւ ովքեր շատ-շատ էին ուզում, որ ես հենց հիմնադրեմ բեռնափոխադրումների ընկերություն եւ համագործակցեմ իրենց, ներկայացնեմ իրենց, լինեմ իրենց ներկայացուցիչը Հայաստանում։ Թերևս մեկնարկը հենց այդպես է ստացվել։ 1000 դոլարը ես օգտագործել եմ կահույք, երկու սեղան, համակարգիչ, աթոռներ գնելով եւ ունեցել եմ ընդամենը երկու աշխատակից։ Իրենցով էլ սկսել եմ վարձու գրասենյակ, վարձակալած գրասենյակ։ Հիմա մեր գրասենյակները բոլորը մեր սեփականություններն են, իսկ այն ժամանակ վարձակալած 15 քառակուսի մետր գրասենյակ էր Բորսայի շենքում։ Շատ սուղ պայմաններով եմ սկսել եւ շատ արագ աճել ենք։ Կապիտալի ուժը հաղորդման հովանավորն է անշարժ գույքի ոլորտում առաջատար Argo Realty ընկերությունը։ Այցելեք Կոմիտաս 19 կոտորակ 1։ Սա Argo-ի հասցեն է, որ գտնեք ձեր հասցեն։